Եվ այսպես երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ազատ կարձակվի, եթե վճարի 2 միլիարդ դրամ գրավ։ Սա գրավի աննախադեպ չափ է Հայաստանի պատմության մեջ։ Վերաքննիչ դատարանը մոտ 3 ժամ առաջ բավարարեց Քոչարյանի փաստաբանների բողոքը և կալանքը փոխարինեց գրավով։ Համբասան Ռոբերտ Սելչակի Քոչարյանի պաշտպան Հովհաննես Տոդյանի վերաքննիչ բողոքները բավարարել։ Համբասան Ռոբերտ Սելչակի Քոչարյանի պաշտպան Ռուբեն Սարգսյանի վերաքննիչ բողոքը բավարարել մասնակիորը։ Երևան քաղաքի առաջնակայան ծառայության դատարանը 2020 թվականի մայիսի 13-ի TV-ի 0531-01-15 դրական գործողությունը մասնակցելու են բեկանը և փոփոխել։ Համբասան Ռոբերտ Սելչակի Քոչարյանի պաշտպան Արամ Վարդյանի նշանակությունը բավարարել։ Համբասան Ռոբերտ Սելչակի Քոչարյանի նկատմամբ, որպես տափան միջոց կիրառված կանոնավորումը վերաստել և Համբասան Ռոբերտ Սելչակի Քոչարյանի նկատմամբ, որպես տափան միջոց կիրառել գրավը 2 միլիարդ դրամի չափով։ Գրավի ստանված գումարը վերակնիչ դրական դատարանը, թիվ այսին դեպոզիտ տարքին փոցելուց հետո Համբասան Ռոբերտ Սելչակի Քոչարյանին ազատել արգելանքից։ Երևան քաղաքի առաջնության ծառայության դատարանը 2020 թվականի մայիսի 13-ի TV-ի 0533-01-11 դրական գործողությունը մնացած մասով թողնել օրինական ուժի մեջ։ Անկախ գրավի աննախադեպ մեծ չափից կարևոր է արձանագրել, որ այս գործով գրավի կիրառումը ճանաչվեց թույլատրելի։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Արամ Վարդևանյանի առաջին արձագանքն է վերաքննիչի այսօրվա որոշմանը։ Նա հիշեցրել է, որ երկրորդ նախագահը 5 ամիս եղել է ազատության մեջ և չի խոչընդոտել գործի քննությանը, չի թաքնվել արդարադատությունից։ Արամ Վարդևանյանի խոսքով 2018-ի ամռանը Քոչարյանը եկել է Հայաստան, գիտակցելով ինչ է իրեն սպասվում և հայտարարելով, որ մինչև վերջ պայքարելու է արդարության համար։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ այս մի քանի օրվա ընթացքում տեղի ունեցավ մի դատական լիստ, որը բոլորի համար տեսանելի, հասանելի և ընկալելի էր։ Դա իսկապես իմ կարծիքով աննախադեպ դատական լիստեր էին։ Ես ինքս իմ պրակտիկայում, կարծում եմ գործընկերներս ևս, նման տեսակ ծավալով, բովանդակությամբ դատական լիստ մենք երևի թե չէինք տեսել։ Եվ ես սա ուզում եմ ընդգծել դրական առումով։ Ուզում եմ ընդգծել նաև, որ այս ժամանակահատվածում, այսքան ժամանակվա մեջ առաջին անգամ բարձր վարկանիշ ունեցող դատավոր վերաքննիչ քրեական դատարանում պարոն Ազարյանից հետո ըստ էության քննություն կատարեց Ռոբերտ Քոչարյանի գործի վերաբերյալ խափանման միջոցի հետ կապված և գտավ, որ մեր ներկայացված վերաքննիչ բողոքը պետք է բավարարվի։ Իհարկե պետք է նշել, որ թիվը, որը սահմանվեց, 2 միլիարդ դրամ գրավը, սա կարելի ասել Հայաստանի Հանրապետության մեջ չափը որպես այդպիսին աննախադեպ է, կտեսնենք իհարկե արդեն հետագա զարգացումները։ Ամեն դեպքում ստեղ ինչն է կարևոր, որ ես ուզում եմ ընդգծել, ոչ թե գումարի չափի հետ կապված, այլ այն, որ տվյալ գործով գրավը պետք է ճանաչվեր թույլատրելի։ Սա ակնհայտ էր, հարգելի գործընկերներ, սա բոլորի համար էր ակնհայտ։ Հայաստանի Հանրապետությունում ոչ կողմնակալ, այսինքն օբյեկտիվ ցանկացած իրավաբանի, եթե դուք հարցնեք, թե այն փաստական հանգամանքները, որոնք կան տվյալ գործով, այն, որ 5 ամիս Ռոբերտ Քոչարյանը գտնվել է ազատության մեջ և երբևէ չի խոչընդոտել, չի թաքնվել քննությանը, այն, որ Ռոբերտ Քոչարյանը 2018 թվականի ամառը իր նախաձեռնությամբ է եկել Հայաստան, այն պարագայում, որ դուք տեսնում եք, թե ինչ դեպքեր են լինում, երբ անձինք չեն գալիս, եկել է Հայաստան գիտակցելով, թե ինչ է սպասվում, եկել էր Հայաստան բառացի մինչև կալանավորման նիստը ասելով, որ պայքարելու է իր արդարության համար, եւ այդ պայքարը շարունակվում է եւ շարունակվելու է։ Պարոն Վարդևանյան, մասնակի ինչ է նշանակում, որտեղ մասնակի բավարարեց, որքան հասկանում եմ։ Դուք կարծես թե նկատել եք, նաեւ անձնական երաշխավորության հետ կապված միջնորդություն կար, դատարանը ամեն դեպքում գտավ մասնակիություն հենց նրանով, որ անձնական երաշխավորության մասով մեր վերաքննիչ բողոքը չբավարարվեց, այլ բավարարվեց գրավի մասով։ Այո։ Հիմա 2 միլիարդ դրամը պետք է վճարվի, նոր Ռոբերտ Քոչարյանը տեղափոխվի իր տուն։ Այդպես է։ Դուք մի բանի նկատի ունեցեք, Ռոբերտ Քոչարյանը գտնվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում ոչ թե պարզապես վարչական դատարանի որոշման հիման վրա, այլ որովհետև գտնվում է հետվիրահատական շրջանում։ Դուք նկատեցիք Ռոբերտ Քոչարյանի նաև հենց երբ խոսում ենք պատշաճ վարկագծի մասին եւ դատարանի նկատմամբ հարգանքի մասին, դրա բացառիկ դրսևորումներից մեկը նաև այն էր, որ չնայած առողջական խնդիրներին, չնայած կորոնավիրուսային վարակի ռիսկերին, դուք տեսնում եք, ես ամսի 15-ին էլ, ամսի 17-ին է, 18-ին է հրապարակեցի, թե մենք ինչ ցավալի պատկեր ունենք այս վարակի հետ կապված։ Ամեն դեպքում եկավ դատարան եւ ներկայացավ, բայց չկարողացավ մինչեւ վերջ դատական նիստին լինել և գտնվում է մինչ այժմ էլ Իզմիրլյան բժշկական կենտրոնում և առնվազն մինչև բժիշկները չգտնեն, որ արդեն այլևս անհրաժեշտություն չկա, գտնվելու է Իզմիրլյան բժշկական կենտրոնում։
Մինչև այս գործով որոշում կայացնելը, դատավոր Արսեն Նիկողոսյանը լսում էր մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչների առարկությունները երկրորդ նախագահի փաստաբանների ներկայացրած բողոքին։ Փաստաբան Տիգրան Եգորյանը ըստ էության դատարանին փորձում էր համոզել, որ Քոչարյանին ազատ արձակելու համար անձնական երաշխավորություն ներկայացրած Հայաստանի ու Արցախի նախկին 4 վարչապետները հանուն Քոչարյանի կարող են վտանգել իրենց հանրային հեղինակությունը։ Մենք դատելու չդատելու հարց չենք քննարկում։ Մենք քննարկում ենք, որ անվստահանալը, եթե չլինի անազատության, եթե չլինի անազատության, այսինքն կալանավորված չլինի, կազդի օրինակ դուժողի իրավահաջորդի, վկայի վրա, կամ ինչ-որ գործողություն կանի, որով խանգարի վարույթը, այդ չի անի։ Սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործով դուժող Սերոբ Գրիգորյանը դատարանի առաջ է վստահեցնում, եթե Ռոբերտ Քոչարյանը ազատ արձակվի, իր վրա ոչ մի կերպ չի կարող ազդել։ Քոչարյանի կալանքից դուրս գալը իր համար ոչ սառն է, ոչ տաք։ Ես միտինգների մասնակցելը, ոչ թե Քոչարյանը ինձ կանչել միտինգին, այլ իրանց դավերով, Նիկոլ Փաշինյանի եւ Երկրորդը, ես դիմել եմ մի հատ պատասխան չի եկել 6 ամսվա մեջ։ Ես դիմել եմ արդարադատության մինիստրություն, մի հատ պատասխան չեմ ստացել։ Ես ես 6 ամիսա վարչապետին եմ համարում, որը ինքն էլ դա ներկայացուցում ու տալու, որը պատճառով եմ ես դուրս։ Որտեղ ներկայացնի, պարոն Գրիգորյան։ Դուժող Գրիգորյանին ընդհատեց դուժողների ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանը, ասաց, թե նրա բռնած դիրքը իր համար պարզ դարձավ այն ժամանակ, երբ Գրիգորյանը շատ մոտ նստեց պաշտպանական կողմին։ Եկին Սաֆարյան, հլը սպասի, ախր դուք իրավաբան եք, 1000 տարի, 1000 նիստով եք վաստակցել եք, արժի դուք սենց պայեց ձեզ, մամուտ չի լինի, մի վարկյան։ Հիմա դուք դատավորին չեք ճանաչում, չգիտեք, որ նա գիտի իրավասությունները, հիմա ես ինչ անեմ, սանկցիա կիր արեմ ձեր ուկատ, մամուտ չէ, որ ընդհատում եք ռոպեն մեկ, էլ չխոսեք, սյո։ Դուժողի այս հայտարարությունը պատահական չէր։ Վերաքննիչ դատավոր Արսեն Նիկողոսյանին հետաքրքիր է երկրորդ նախագահի վարքագիծը ազատության մեջ։ Սա հասկանալու համար դատավորը 3:35 րոպե քննել էր երկրորդ նախագահին։ Այսօր ելույթների հերթը դուժող կողմինն է։ Արդյոք Ռոբերտ Քոչարյանը իր վարքագիծը կարող է կարգավորել հաշվի առնելով երաշխավորների դիրքորոշումը։ Դուժողների ներկայացուցիչ Տիգրան Եգորյանը 1:1 անդրադարձավ երկրորդ նախագահի ազատության երաշխավորներին, նրանց ու Քոչարյանի կապերին։ Եգորյանի խոսքով Քոչարյանը օրինակ ժամանակին հետախուզումից ազատել է Արցախի նախկին վարչապետ Անուշավան Դանիելյանին։ Ռոբերտ Քոչարյանն է շնորհել նրան ըստ էության այդ հետապնդումից ազատվելու երաշխիք, իմանալով այդ հետապնդման մասին։ Բայց իրավական դաշտից դուրս է դատարանում հայտարարություն անել առանց օրինական փաստաթուղթ ներկայացնելու։ Եգորյանին հակադարձեց պաշտպան Հայկ Ալումյանը, պարզաբանեց, որ հետախուզման մասին տեղեկությունը դուժողների ներկայացուցիչը վերցրել է Ղրիմում տպագրված ռուսալեզու պարբերականից։ Այս ձևով ցեղ շտկելը անթույլատրելի է բոլոր դեպքերում, բարոյական տեսակետից լինի, թե իրավական տեսակետից։ Հիմա այս ինչու է արվում։ Անվորում առանց որոնի նութեր ներկայացնում, սա ասվում է, եվ պարոն Եգորյանի նման իրավաբան է թե չլներ, ասենք լինեին ուրիշ իրավաբան լինի եվ այլ, ես կմտացեմ ապորձությունից երբում, այսինքը ոնց կարելի մի բան ասել, ապացույցը չներկայացնեմ եւ ակնկալել, որ դատարանը կաղադրի ինքը։ Ու քանի որ դատավորը որոշումը կայացնելիս կարևորելու է երաշխավորների ու Քոչարյանի կապը, Տիգրան Եգորյանը ևս մեկ հայտարարություն արեց։ Դատարանի դահլիճում պարզեց, թե ենթադրյալ հետախուզումից փրկելուց հետո Քոչարյանը Անուշավան Դանիելյանին Արցախում վարչապետի պաշտոն է տվել։ Անուշավան Դանիելյանը վարչապետի պաշտոն է ստացել Արցախի Հանրապետությունում 1999 թվականին, երբ պարոն Քոչարյանը բնականաբար նման իրավասություն չունի։ Տիգրան Եգորյանին հետաքրքիր է նաև դատարանների նկատմամբ երկրորդ նախագահի վերաբերմունքը, կամ օրինակ ազատության մեջ չի խուսափի պատասխանատվությունից, չնայած հարցից հետո մեջ բերեց Քոչարյանի 3-վա հայտարությունը. «Պատասխանատվությունը իմ բրենդն է»։ Այս հարցում կասկածներ ունեցող Եգորյանին հիշեցրին, կալանավորման որոշումը ստանալուց հետո երկրորդ նախագահը իր ոտքով գնացել էր Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ մի քանի ժամ սպասել, որ իրեն ընդունեն։ Վարդաչյանը 4 անգամ մասնակցել է համապետական առաքի դեմքի
համար նախատեսվող ընտրությունների երկու անգամ Լեռնային Ղարաբաղում, երկու անգամ Հայաստանի ներկայությունների մասնակցելու։ Ինչ նշանակություն ունի, ես ուզում եմ, ես հարցը տալիս եմ այդտեղը, չէ, ոսկը վերաբերում է իր կենսագրության մի ահռելի հատված, վերաբերում է հենց հասարակական կարծիքը հաշվի առնելու։ 4 ժամ կողմերին լսելով վերաքնիչ դատարանը գնաց խորհրդակցական սենյակ, վերադարձավ 3 ժամից։ Հանգստան Ռոբերտ Սեսակի քոչային պաշտպան Արամ Վարդգյանի նշնորությունը բավարար է։ Սա նշանակում է, որ երկրորդ նախագահը կալանքից կազատվի 2 միլիարդ դրամի դիմաց։ Պաշտպանական կողմի համար դատական նիստը ծավալով աննախադեպ էր, որոշումը առնվազն ընդունելի։ Աննա Հովանիսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։ Երկրորդ նախագահի գրասենյակը դատարանի որոշման և գրավի վերաբերյալ դիրքորոշում կարտահայտի վաղը, այս մասին հայտնել է Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը, իսկ դատախազությունը արդեն հայտարարել է, որ պատրաստվում է բողոքարկման։